Որոնվում են 2010 թվականին մուշ երկուսում բնակարան ստացած այն գյումրեցիները, որոնք դեռ անհատույց մասնավորեցման պայմանագիր չեն կնքել, որի հիման վրա էլ կարողանան կադաստրում բնակարանի սեփականաշնորհման հայտ ներկայացնել։ Քաղաքաշինության նախարարության իրավաբանական բաժնի պետ Խաչատուր Ղալթախչյանը ասում է, իրենց ունեցած կոորդինատը բջջային հեռախոսահամարն է, դա էլ օրինակ 42 դեպքում անհուսալի է եղել անհասանելիության պատճառով։ Նա է առաջարկում հեռախոսահամար ու խնդրում բոլոր գյումրեցիներին արձագանքել։ 58003 քաղաքաշինության նախարարության իրավաբանական այդ բաժնի համարն է դա, դիմեն յուրաքանչյուր այդ աշխատակցի եւ կապ ստեղծի շարունների հետ, որպեսզի պահանջվող բոլոր փաստաթղթերը ուրեմն ստուգման process անցնեն եւ գանք պայմանագիր կնքելու եւ 56-21-36 հեռախոսահամարով կարող են զանգահարել։ Այսօր 26 պայմանագիր է բերվել, նախորդ տեղեկացվել են շահառուները, որ կան դրանք կնքեն ու կադաստր գնալու իրավունք վաստակեն։ Գյումրեցիները այս հարցում չեն շտապում եւ չեն ներկայանում ամենատարբեր պատճառաբանություններով։ Այսօր մեկը նորից զանգել է, ինձ հիմնարկի զանգեցին, որ զանգել ասել են, որ իբրև գրում են տղային տեսակության տան ծառայում է բանակում։ Դա բայց գիտեին, որ պետք է գան։ Կարող են տղային վաղը գնալ տեսակցության, ոչ թե այսօր։ Հավաստագրի արկայությունը բնակչին ոչինչ չի տալիս, այն իրավական որևէ ուշ չունի, իսկ առանց սեփականաշնորհման վկայականի հետագայում շատերը կկանգնեն տարբեր խնդիրների առաջ տարբեր կարգի հարաբերություններում։ Խաչատուր Ղալթախչյանը ասում է, շատերը մտածում են, որ կարող են բնակարանը ստանալուց հետո նաև տնակը պահել, բայց անհատույց մասնավորեցման պայմանագիրը կկնքվի միայն տնակի քանման ակտ ներկայացնելու պարագայում։ Գործընթացը դեռ 2010-ին բնակարան ստացածների սահմանագիծը չի հատել, քանի որ Գյումրու քաղաքապետարան բնակիչ հարաբերությունները կարգավորված չեն, տնակների քանդման գործընթացը նորմալ չի կազմակերպվում, ասում է պատասխանատուն։ Մոտ 124 ուրեմն շահառուներ ունենք, որոնք տնակները չեն հանձնել, քանման ակտը չկա։ Արդեն 770 կնքած պայմանագիր կամ ինչև տարեվեր չավանաբար 120-ն էլ կկնքվի, այնուհետ 30-օրյա ժամկետում բնակիչը պետք է ներկայանա կադաստրային մարմնին ու անվճար հիմունքով կարողանա բնակարանը սեփականաշնորհել։ Ժամկետը խախտելու դեպքում քաղաքացին գործընթացը կկազմակերպի վճարման եղանակով։ Ազգային պատճառ։ Փաստաթղթերը ներկայացնում է Պարթև Սահակյանի 10 հոգանոց ընտանիքը, բոլորը չէ որ ներկա են, 10-ով 1 սենյականոց են ստացել ցիրուցան եղել երկրե երկիր, բացականները օրենքով սահմանված կարգով սակայն լիազորագրերը ուղարկել են։ 10 հոգին չի կարող այդ 1 սենյակի մեջ ապրել, եթե բոլորը այդտեղ լինեն, թաք ոդի վրա պետք է կանգնեն։ Դա քեսը Վարշավա են գնացել, Հռոսաստան են գնացել։ Եկել են նաև Հովսեփյան Շահանդուղտը աղջիկա հետ, պարզվեց իզուր, նրանք չէին էլ հրավիրվել։ Ձեզ չեն կանչել այսօր, որովհետև դուք տնակի խնդիր ունեք։ Ձեզ ասել են այսօր մեկին եկեք։ Չեն ասել, չէ՞։ Բան չի եկել։ Շահանդուղտը 88-ին կորցրել է բնակարան ու երեխային, աղետից հետո ամուսնու հետ տնակում է բնակություն հաստատել եւ մեկ աղջիկ է ունեցել։ Մուշ երկուսում 1 սենյականոց բնակարան է ստացել 2010-ին, սակայն այն սեփականաշնորհելու հարցում խնդիրների է հանդիպել։ Հիմա ես մուշ թաղամասում տուն եմ ստացել, գնացել եմ, հիմա ինքնը չի ուզեմ հետս ապրի։ Քարաշինի եկե տեսել են քաղաքապետարանց, քարաշինի երեխին կապրի գդեղ։ Գյումրու քաղաքապետարանի պատասխանատուն ժամանակին տիկնոջը խորհուրդ է տվել տնակը սեփականաշնորհել Փեսայի անունով, մեկ սենյականոցն էլ իր անունով։ Հարցը պատասխանատուն լուծված է համարել ու կնոջը այսօր գցել դռնեդուռ։ Քարաշեն տնակի սեփականաշնորհման գործընթացը սկսած Փեսան համապատասխան մուծումները արդեն կատարել է։ Ըստ շահանդուղթի իրենց սկզբում ասվել է, որ սեփականաշնորհումը անվճար է արվելու, սակայն հիմա վերջին փուլում Փեսայից 358,000 հայկական դրամ են պահանջել սեփականաշնորհման գործընթացը ամբողջությամբ ավարտելու համար։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։